Yemez megavoratsa shnoryas togutyun hamtsanats. Yevigos qagutyanas deragatsuk. Vasnangutsialok posnagatsuk asperkichan mer Kristos. Ziaznosan dar tarsan dasese yevs mez ketsus shnoryevogornutyan yuro. Amenakalter asvats mer ketsu evogormyak. Der vogormyak. Christos forti astuzo anokhakal yeparegut gta korarchakan sirovati hoki sankutial tsarayits yem manavan tishat erosokis khajari hayortiats vor yetun skyanes yuriants hartsakhian 44 soria paterasmin vasn hayrenyats Իշաբուր մեծի գալստյան արքայության կոդեր դասավորյալ պայծառացուն Սուրբ Սկոհաչակոմյան դասուն զիդուես տեր եւ արարիչ ամենեցուն դատավոր կենթանիած եւ մերելոց եւ քեզ վայելե փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն հիշատակն արդարոց օրդնությամբ եղեցի ամեն Սիրելի հայրենակիցներ այս այսօրվա պատգամը այս պատերազմում պարտվողներ եղան բայց այդ պարտվողները մեր նահատակ զինվոր եղբայրները չէին Քրիստոս մահացավ բայց Քրիստոս հաղթեց Եթե որևէ մեկը, որևէ մի ծնող նետվում է կրակի շիթերի մեջ իր երեխային փրկելու համար, միթե այդ ծնողը մտածում է, թե ինքը կփրկվի, թե ոչ, նույնիսկ այդ ծնողը պատրաստ է մահանալ իր երեխայի փրկության համար, և Քրիստոս իրապես հաղթեց. Որովհետև Քրիստոս չէր եկել իրեն փրկելու համար, Քրիստոս եկել էր մարդկությանը փրկելու համար, և Քրիստոս իրապես հաղթեց, Քրիստոս հաղթեց մեղքին, Քրիստոս հաղթեց անարդարությանը, անազնվությանը, սրբապղծությանը, դավաճանությանը, պաշտոնասիրությանը, պաշտոնամոլությանը, Քրիստոս խաչի վրա հաղթեց այդ բոլոր արատավոր երևույթներին. Դուք գիտեք, որ Քրիստոս ասում է, ով ուզում է իմ աշակերտը լինել, թող վերցնի իր խաչը և գա իմ ետևից։ Մեր նահատակ զինվոր եղբայրները վերցրեցին խաչը իրենց ուսերին և քայլեցին Քրիստոսի ետևից։ Մեր նահատակ զինվոր եղբայրների նահատակությունը եղավ Քրիստոսի օրինակով։ Մեր զինվորները իրենց փրկելու համար չէ, որ պատերազմի դաշտում էին։ Եթե որևէ մեկը կռիվ է մղում կամ պատերազմում է իր շահի համար, երբ վտանգվեց իր շահը, կփախչի պատերազմի դաշտից։ Եթե որևէ մեկը պատերազմում է իր կյանքի նյութական շահի համար, եթե վտանգվեց իր կյանքը, կփախչի պատերազմի դաշտից։ Բայց մեր զինվոր հայորդիները մահվան սպառնալիքի առջև երբևէ չլքեցին պատերազմի դաշտը։ Որովհետև իրենց պատերազմը, մեր պատերազմը, գաղափարի հանուն պատերազմ էր, մեր հայրենիքի, իրավունքի, ճշմարտության, մեր սրբությունների համար պատերազմ էր։ Մարդիկ կան, ովքեր ապրում են, բայց վաղուց ի վեր դադարել են ապրելուց։ Մեր զինվոր նահատակ եղբայրները ապրել են և ապրելու են հավետ։ Ապրելու են մեր սրտերում, մեր եկեղեցու աղոթքի մեջ, մեր մանկան ճիչի մեջ, մեր մայրերի ուրախության արցունքներում, մեր միասնականության մեջ, մեր երկրի շինության զորացման մեջ։ Այսօր մենք եկել ենք այստեղ հաստատելու, որ այս պատերազմում եղան պարտվողներ, բայց այդ պարտվողները մեր զինվորները չէին։ Եվ իրենք
երկնքում լույս են դարձել, ինչպես ձեր ձեռքի, մեր ձեռքի լույսերը։ Մենք այսօր եկել ենք այստեղ որոշում կայացնելու։ Եթե մենք որոշենք սկի մեջ մնալ, կմնանք սկի մեջ։ Իսկ եթե մենք որոշենք, որ ամեն մի նահատակ զինվորի սիրտը բաբախի մեր սրտում ու մեր գործում, կլինի այդպես։ Եվ մենք որոշում ենք կայացնում մեր զինվորի եղբայրների կյանքը, դարձնենք իրականություն, դարձնենք գործ, միաստադալ լինենք, շնասնենք մեր երկիրը, մեր հայրենիքը։ Մեր հայրենիքը քաղցր անուշ հայրենիք է։ Եվ Աստված թող մեզ ուշ կարողություն տա, որ մենք միասնական կերպով հային էությանը հատուկ նկարագրով զորացնենք, ուժեղացնենք, շնասնենք մեր հայրենիքը։ Եվ ես մաղթում եմ, խնդրում եմ մեր հատակ զինվորների հոգիներին, այս լույսերի նման երկնքից բարեխոս դինեն մեր հայրենիքին։ Այսօր ես մեր երկիրը ոչ միայն ողջերի մեջ, ես երկրին արժանի զավակների կարիք ունի, այլ նաև նահատակ, երկիրը սիրող նահատակ անձանց բարեխոսության կարիք ունի։ Աստված օրհնի ամենքիս, և լույս թող լինի նահատակ մեր զինվորների հոգիները, ուշ կարողություն նրանց ծնված և համբերություն մեր ժողովրդին և մեզանից յուրաքանչյուրին։ Աստված պահապան մեզանից յուրաքանչյուրին։ Աստված մեզ հետ է, և մենք ոչ ոքից չենք վախենում։ Ամեն։ Ես խնդրում եմ, սիրելի ներկաներ, մեր ձեռքին եղած այս կամ թեպները, այս մեր ձեռքին եղած այս կամ թեպները, լսում է, հիմա խնդրում եմ սիրելի ներկաներ, այս կանտերները, որ մեր ձերքին է, յուրականչուր կանտերը մեր հնարավորություն է, որպես լույս տեղադրել ամեն մեկս մեկ շիրմաքարի և որոշում կայացնելու, որ են լույսը, որ երկնքից իրենց հոգները նման մեզ հետ է, վերցնենք այդ լույսը և զորացնենք մեր երկիրին և մեր հայրենիքը։ Խնդրում եմ, ամեն մեկը թող մեկ նահատակ զինվորի շիրիմին դնի իր ձեռքում եղած կանթերը։ Հիմա խնդրեմ Հայաստան դաշինքի առաջնորդությամբ մենք մոտենանք շիրմաքարերին։